կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակում Ադրբեջանի կողմից շարունակվում է եւ Հայաստանի Հանրապետության կառավարության մասնավոր հատվածի Ֆրանսիայի կողմից Լեռնային Ղարաբաղի համար նախատեսված մոտ 400 տոննա հումանիտար բեռը շարունակում է սպասել Լաչինի միջանցքի մուտքի մոտ։ Միևնույն ժամանակ հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում շարունակում է մնալ լարված։ Իրադրության միակ փոփոխությունն այն է, որ Կարմիր խաչի եւ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախմբի միջոցով բուժման կարիք ունեցող եւ այլ քաղաքացիների որոշակի շարժը սկսվել Լաչինի միջանցքով։ Միևնույն ժամանակ մեզ հավաստի տեղեկություններ են հասել, թե ծրագրեր են մշակվում Լաչինի միջանցքը միակողմանիորեն բացելու, այսինքն Լեռնային Ղարաբաղից ելք թույլ տալու, մուտք թույլ չտալու ուղղությամբ։ Ուզում եմ հիշեցնել, որ այս պահին էլ Հայաստանի Հանրապետությունում են գտնվում Լեռնային Ղարաբաղի բազմաթիվ բնակիչներ, որոնք չեն կարողանում վերադառնալ Լեռնային Ղարաբաղ։ Նրանցից շուրջ 5000-ը նախորդ տարվա դեկտեմբերից ի վեր Լաչինի միջանցքի ապօրինի փակ լինելու հետևանքով եւս շուրջ 30000-ը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 700 կետի չկատարման հետևանքով։ Հիշեցնեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 700 կետը ազդարում է, մեջբերում է ներքին տեղահանված անձինք եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի գրասենյակի հսկողության ներքո։ Այս դրույթի չկատարումը եւ մյուս փաստերը շարունակաբար վկայում են, որ Ադրբեջանի հիմնական նպատակը Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման ճանապարհով Լեռնային Ղարաբաղից հեռացնելն է հայության, լինի դա սովամահության, սովահարության, ռազմական օպերացիայի թե այլ միջոցներով։ Մեր ունեցած տեղեկությունները վկայում են, որ Բաքուն տարբեր միջոցներով շարունակաբար տորպեդահարում է Ստեփանակերտի հետ երկխոսությունը, փորձելով դրա պատասխանատվությունը դնել Լեռնային Ղարաբաղի վրա։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներին ու անվտանգությանն առնչվող հարցերը պետք է հասցեագրվեն Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջոցով միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Այս համատեքստում էական է նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 700 կետի կատարումը, որն ուզում եմ ուշադրություն հրավիրել, նախատեսում է փախստականների եւ ներքին տեղահանվածների վերադարձ ոչ միայն Լեռնային Ղարաբաղի տարածք, այլև հարակից շրջաններ։ Սա նշանակում է, որ ոչ միայն Հադրութի, Մարտակերտի, Միշարտ գյուղերի, Մարտունու Միշարտ գյուղերի, այլև Գետաշենի, Մարտունաշենի, Շահումյանի եւ մյուս շրջանների հայերը արժանապատվորեն եւ անվտանգ իրենց տները վերադառնալու հնարավորություն պիտի ունենան։ Միևնույն ժամանակ ուզում եմ ընդգծել Հայաստանի Հանրապետության հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Պիտի տեղեկացնեմ, որ մենք ադրբեջանական կողմին ենք փոխանցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի մեր նոր առաջարկները։ Շնորհակալություն, այժմ առաջարկում եմ մասնել կառավարության նիստի օրակարգին։ Օրակարգի նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի